հիշեցնել հայկական հեռուստատեսի տողներ, որ մենք աշխատում ենք ուղիղ եթերում, եւ դուք եւս կարող եք միանալ մեր զրույցին զանգահարելով 51754 31754 եւ 59002 հեռախոսահամարներով։ Բարի երեկո, պարոն Կասպարյան, եւ շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Կասպարյան, 3 սեպտեմբերի 21-ն էր եւ այսպես ազգովի դարձանք 18 տարեկան։ Այդ տարիքը ընդհանրապես չափահասության տարիք է եւ ես ուզում եմ հարցը ձևակերպել այդ առումով. Մեր պետությունը, մենք ազգովի կարող ենք հայտարարել, որ արդեն չափահաս ենք դրանից բխող բոլոր պարտականություններով եւ իրավունքներով հանդերձ։ Իրոք 3 անկախության օրն էր եւ համաժողովրդական տոն էր։ Ցավոք, այդ տոնը չնշվեց այնպիսին, ինչպիսին, որ պետք է նշվեր։ Ցանկացած ժողովրդի կյանքում անկախությունը իրոք համաժողովրդական տոն է։ Ասեմ, որ եզակի են այն ժողովուրդները, որոնք չունեն անկախության օր, օրինակ Իրանի Իսլամական Հանրապետությունը, մեր հարևան, այդ եզակի երկրներից մեկն է, որը չունի անկախության օր, եւ գիտեք ինչու, որովհետեւ ինքեր պետք չի կործեր անկախությունը։ Ցավոք սրտի, բարբերաբար, այո, կործրել ենք անկախությունը, հետո քեր մարդ կա ինչի կերի կնով, նյութական մեծ զրկանքների կնով, մարդկային մեծ կորուստների կնով մենք վերականգնել ենք այդ անկախությունը, բայց ստիպված նորից կործել ենք, այսինքն մենք հաջող դասեր չենք քաղել պատմությունից։ Այս տեսանկյունից ինձ թվում է, որ մեր անկախության արժեքը պետք է նորովին մեկնաբանվի։ Իրոք արժեքային համակարգ այսօր աղավաղվել է, իսկ իմ կարծիքով անկախություն այն բացառիկ արժեքն է, որը որևիցե ոչ մի հարցի, ոչ մի ոլորտի հետ չպետք է նույնացվի։ Իրոք չափահաս է մեր անկախությունը պետականությունը, ուղիղ 18 տարեկան։ Ես տարիներ առաջ նշում էի, որ մեր անկախությունը պատանի է 14-15 տարեկան, եւ մենք պետք է նրան փայփայենք, գուրգուրենք, որպեսզի դառնա չափահաս։ Հետո արդեն տարեցի պահանջներ առաջ, այո, այսօր չափահաս է։ Իսկ չափահասի նկատմամբ իրոք պահանջները ավելանում են, բայց մենք պետք է նաև այդ պահանջները կարևորենք հետևյալ տեսանկյունից։ Ինչքան ով է պատրաստ մեր անկախությունը, ինչքան ով են ստեղծված այն նախադրյալները, որոնք հնարավորություն կտան մեր ազգային կենսական իղձերը ներկայացնելու, բայց անկախ ամեն ինչից անկախությունը բացարի գարշեք է, որին իրոք պետք է ժամանակ, ժամանակատված, գուցե եւ ավելին, որպեսզի այն կայանա, իրոք դառնա կատարյալ մի կառույց եւ արժեվորվի հասարակության մեջ։ Պարոն Կասպարյան, ձեր խոսքում այնքան արտահայտություններ կային, որոնք անհրաժեշտ է բացել։ Նախ, անկեղծ ասած, ես չեմ կարող հասկանալ հարցը եւ նաեւ այն հարցադրողներին, որոնք հարցում են, թեկուզ փողոցում հարցախույզի միջոցով, ինչ տվեց ձեզ անկախությունը։ Անկեղծ եմ ասում, այս սրանով արդեն մանավանդ մատաղ սերնդի երիտասարդի մոտ դու տարակուսանք ես առաջացում։ Համենայն դեպս ես այսպես եմ մտածում, անկախությունն արդեն ձեռք բերում է, ինչ տալը, գուցե այլ կերպ ձևավորվի հարցը, ձևակերպվի հարցը, չէ՞ որ բացարձակ արժեքը մենք դնում ենք արդեն նժարի վրա, որը ըստ իս անչափելի է, եւ գուցե հենց այստեղ պիտի փնտրել այն հանգամանքը, որ շատ երիտասարդներ տարակուսում են արժե այս պետության համար գնալ ծառայելու կամ արժե այս պետության մեջ ապրելու դժվարություններին դիմակայել, գուցե հենց ինչ որ տեղ, ինչ որ մի բան խաթարված է, եւ դրանից է, որ ձեր ասած տոնը իրոք համամարտկային տոնի չվերածվեց։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, իրոք խաթարված է, եւ ցավալին այն է, որ անկախությունը նույնացվում է սոցիալական խնդիրներ հետ։ Այսօր իրոք մեր հասարակության մեծամասնությունը մեզ հարց են տալիս. Միտե սա է անկախությունը, մենք վատ ենք ապրում եւ այլն եւ այլն։ Միտե մենք սրա համար ենք պայքարել, ոչ, մենք պայքարել ենք անկախության համար, բայց այստեղ թերացումը կայանում է նրանում, որ անկախության շնորհիվ, ազգային ազատագրական շարժման շնորհիվ իշխանության անցան մարդիկ, ես նկատում եմ նախկին հրեշեական իշխանություններին, որոնք հետո մեզ հրամցրեցին մի այնպիսի գաղապարախոսություն, որը ամենևին կապ չունի անկախությանից։ Այստեղից արդեն նսեմ ասվեց անկախության գաղապարը, այստեղից մենք արդեն սկսեցինք շեղվել անկախության բովանդակությունից եւ սկսեցինք այն նույնացնել սոցիալական, քաղաքական, այս կամ այն խնդիրների հետ, որին կարծիքով սխալ է։ Անկախությունը իրոք արժեք է, այ անկախությունը պետք է լինի այն ելակետը, որից հետո նոր պետք է իրականացվի սոցիալական, տնտեսական, քաղաքական, քաղաքապարական խնդիրը։ Անկախությունն ընդունելով որպես ելակետ, որպես հիմք եւ նա
նաև որպես ամենամեծ անքննելի ձեռքբերում, այս 18 տարիների ընթացքում մենք էլ ինչ նվաճումներ արձանագրեցինք եւ արդյոք ունեցան կորուստներ եւ եթե այո որոնք ունեցան կորուստներ։ Ամենակարևոր ձեռքբերումը նվաճումն է, որ մենք ունեցան անկախություն։ Դա ամենակարևոր հատկանիշն է։ Դա վերցնենք որպես դեկլարատիվ եւ ասեմ, անկախությունից վախենում է միայն ստրուգը։ Այն ազգը, որը չի ձգտում անկախության, դա պատված է կորզաման, նժդեի հայտնի խոսքերը։ Երբ ազգ իր մեջ եղած ուժը իրենից դուրս է փնտրում, ցավոք այդպեսին եղել է մեր պատմության մեջ հարյուրամյակն շարունակ։ Մեկ ապավինել ենք հյուսիսին, մեկ արևմուտքին, մեկ արևելքին եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ բնականաբար մեր մեջ առաջացել է թերարժեկության պարտություն։ Մենք սովոր ենք մեր հարցերի պատասխանները բացասական ուրիշների մեջ փնտրել, բայց եկել է մի ժամանակաշրջան, երբ մենք մեր մեջ պետք է փնտրենք։ Ես պարբերաբար ասել եմ եւ հիմա էլ եմ ասում, այսօր եկել է քաղաքական իրատեսության ժամանակաշրջանը, անցել է հեղափոխական ռոմանտիզմը եւ այսօր արդեն քաղաքական իրատեսության ֆոնի վրա անկախությունը իրոք ձեռք է բերում նոր ձև եւ նոր պաղանդակություն։ Ինչ մնում է ձեռք բերումներին։ Ամենակարևոր ձեռք բերումը ունենք Հայաստանի 3-րդ հանրապետությունը։ Լավ թե վատ, հարցը դիտարկում ենք այս տեսանկյունից։ Կա հանրապետությունը 3-րդ եւ դա արդեն բացառիկ նվաճում է, փաստ է։ Շատ հաջող, ես նորից կրկնում եմ, շատերը կասում են, տեսեք, մենք 23-րդ դարում ունեցել ենք 3 հանրապետություն, ի՞նչ է կազմում, դա լավ է, որ մենք 3 հանրապետություն ենք ունեցել։ Ոչ, դա շատ վատ է, որ 3 մենք ունեցել, որովհետև չենք գնահատել առաջինը, ստիպված կորսել ենք, եկել է 2-րդ, հիմա էլ 3-րդը։ Եվ բարբերաբար, եթե մենք չգնահատենք մեր անկախության եւ pedagogical արժեքը, սրանք հավասարազոր են։ Pedagogical անկախության ցնուտ է, բանակ անկախության ցնուտ է, այլ մենք պետք է գուրգուրենք փայփայ պետականություն անկախ նորից եմ ասում թերացումներից իդեալական ոչինչ չկա եւ հնարավորություններ ձեռնենք որ իրոք այդ պետականությունը դառնա մեզ համար չափանիշ բոլոր ոլորտներում եւ մենք հպարտանանք ամենակարևոր ձեռքբերումը մյուս ձեռքբերումը ժողովուրդը հավատաց իր սեփական ուժերին տեսեք ես ասում եմ եթե մենք ուղիղ 18 տարի առաջ ելնենք եւ մասնակցելով քեվալգության ասենք ոչ ուզում ենք մնալ խորհրդային միության կազմում ինչ է կարծում հնարավոր է դա Արդեն փլուզվել է խորհրդային։ Դե ֆակտո խորհրդային միությունը 91 թվականի օգոստոսյան հեղաշրջումից հետո փլուզվել էր։ Եվ թե յուրը պատպավում էր, բայց դրանից հետո դա արժեք չեր ունենա։ Եվ արդեն այս արժեք անկախության, որ մենք ցույց տվեցինք, որ մենք էլ իրավունք ունենք անկախ լինելու։ Մենք էլ ենք ազգ, մենք էլ ենք ժողովուրդ, եւ մենք պետք է ազգովի լուծենք մեր հարցերը։ Խորհրդային միության շրջանում ինչ իրավունք ուներ խորհրդային միության արտաքին գործերի նախարարը, եսի նկատուն եմ Մոլոտովին Վյաչեսլավ հայտարարելու իր աշխարհի։ Հայաստանը ոչ մի բան չունի Թուրքիայից, ով է նրան լիազորել։ Հենց սա է անկախության արժեքը, մեր պետությունը, pedagogical-ը ազգի անունից է հանդես գալիս եւ երբեք չի շխտում այն ամենը, ինչ ան շխտելի է։ Այս շրջանում, այսինքն ազգային արժեք նաև դարձավ անկախությունը։ Եվ կորուստներին եմ ուզում ասել, մենք ունեցանք իրոք անկախության ճանապարհին եւ մարդկային եւ նյութական մեծ կորուստներ։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր ազգ անկախությունը հաստում է, կերտում է անկախությունը իր արժանիքներին համապատասխան։ Մենք այլո պայքարել ենք անկախության մարդ, թանկ ենք վճարել անկախության մարդ եւ այսօր այդ տեսանկյունից էլ ավելի է կարևորում անկախության արժեքը, որը մենք պարտավոր ենք բոլոր տեսանկյուններում պաշտպանել։ Պարոն Գասպարյան, անդրադարձակ խորհրդային շրջանին, գիտենք բոլորիս հայտնի է, ինչպիսի շրջան էր խորհրդային մեծ երկիրը, մի տեղի ձեր ղեկավարվում, կառավարվում եւ 15 պետությունների հարցերը լուծվում էին այդ մի կենտրոնից։ Այո, կայսրություն էր։ Ես իրոք որպես հայ, իրոք որպես Հայաստանի քաղաքացի անկեղծորեն եմ ասում, հպարտ եմ, որ ազատ երկրի քաղաքացի եմ։ Անկախ այն հանգամանքից, թե ինչպես են ապրում իմ շրջապատում կամ ես։ Բայց այնուամենայնիվ արդյոք չեք տեսնում նույնը, այն ժամանակ խորհրդային կենտրոններ հայտարարում, այսօր փաստորեն ուզենք թե չուզենք, կամ գուցե դա այսպես երևակայական է, մեր հարցերը լուծում է կամ արևմուտքը կամ հյուսիսը, այդպես է թե սա երևակայական պատկերն է մեր։ Որոշ հարցերում իրոք այդպես է, որովհետև բարձրացակ անկախություն գոյություն չունի։ Փոքրատիվ ժողովուրդները, ես մեզ փոքրատիվ եմ համարում, ոչ թե փոքր, շատ են ասում են հայրը փոքր ժողովուրդ են, ոչ, հայրը փոքր ժողովուրդ չեն, փոքր են այն ժողովուրդները, որոնք համաշխարհային պատմության մեջ ոչ միական դեր չեն ունեցել, հայրը ուղղակի փոքրատիվ ժողովուրդ է։ Փոքրատիվ ժողովուրդների խնդիրն է քերտերությունների քաղաքականության ոլորտում խուսանավելու, մանևելու սկզբունքով պահպանել իր ազգային կենսական շահերը։ Ցավալի նայն է, որ մենք ապրում ենք միայն բիսի
աշխարհատարածքում, որտեղ բոլոր կողմերից մեր հարևանները բացառությամբ Իրանի պետք է ասեմ, լուրջ խնդիրներ ունեն մեզ հետ, կամ մենք ունենք նրանց հետ։ Եվ ուզենք թե չուզենք, մենք ապրելու ենք այստեղ։ Մենք չենք ընտրել նրանցի միջալուց, իրենք են ընտրել մեզ։ Բայց բնականաբար, եթե մենք գնում ենք այսօր հարևանների հետ կարգավորվելու հարաբերության, ինչ ես մշտապես ասել եմ, եւ հիմա այլ ասում, կարևոր հանգամանքի հարևանի հետ հարաբերությունները իրականացնելը։ Հին ույները մեր այսպիսի այդնի ասասպասք ունեն, ասում եմ, եթե որոշել ես տուն կառուցել, նախ եմ առաջ ընտրիր հարևանին։ Ու եթե մեր հարևանները մեր ընտրությամբ չեն, բայց եվ այնպես անկախ մեզանից կնում են մեր կողքին, ապա եվ իրենք եւ մենք պարտավոր ենք հարաբերությունները կարգավորել, կամ չկարգավորել, եթե դա չի խանգարում, ասենք, երկու ժողովուրդների մերձեսմանը բոլոր առումներով։ Այստեղ խնդիրը կարևորում է հետևյալ տեսանյունից. իրոք կան այդ թերացումները, ոչ ոք չի շեղտում, բայց եթե այսօր ինչ-ինչ հարցեր լուծում է արևմուտքում, լուծում է արևելքում եւ այլն, գոնե կա մեր պետականությունը, որը կարող է այնուամենայնիվ ներգրավել խնդիրներ եւ հետ դա մոտ դինել այդ խնդիրների իրականացմանը, չէ՞ որ այդ պետությունը, այդ իշխանությունը ժողովրդի շնորհիվ է հասել։ Մեր զրույցը այսպես սահունորեն գնում է դեպի հարաբերությունները հարևանների հետ, բայց ուզում եմ մի այսպես չհասնել այդտեղ եւ ձևակերպել հարցս հետեւյալ կերպ։ Փաստորեն շրջապատված են հարևաններով, որոնց հետ հարաբերությունները ավելի քան պարզ են եւ հիմա հանգամանորեն կխոսենք այս մասին։ Լավ, անկախություն, հա, պետականություն, դուք աջանցեցիք մեկը մյուսին կամ հավասարազոր արժեքներ են սրանք։ Այդ դեպքում ինչու հասարակության մեջ այն մտայնությունն է, որ պետություն իշխանություն է նշանակում։ Որտեղ է այդ բացը, ինչպես պիտի անել, որ պետությունն ու իշխանությունը չնույնացվի եւ պայքարելով պետականության կամ պետության համար Հայաստանի քաղաքացին չմտածի, որ ինքը պայքարում է էլիտայի, այսպես ասեմ, մի փոքր խմբի շահերի համար։ Դա գալիս է հայկական մենտալիտետից։ Այսինքն, պարզաբան եմ, 100 ամյակներ շարունակ մենք չենք ունեցել պետականություն եւ բնականաբար չենք կարողացել կնադել պետականության թեմ ու նշանակությունը եւ այն անվերապակերպով կապել ենք անձի հետ, այս թակավորի, այն իշխանի, մյուսի հետ եւ այլն։ Եվ հիմա իրոք անձնավորված ենք մոդեռն պետական իշխանությանը։ Գիտեք ինչ, ես ասում եմ, կարևոր չէ այսօր ով է իշխանության գլուխ վաղով է, բայց կարևոր է, թե այդ իշխանության գլուխ կանգնածները ինչպես են իրականացում իրենց ծրագրերը։ Օրինակ զարգացած երկրներ համար կարևոր չէ ով ընտրում, մարդիկ նայում են ծրագիր, ընտրում են, բայց մեր մոտ անձնավորված կորձոնը խիստ կարևոր է։ Այսինքն մեր մոտ չկհարգա սիմբոլների նկատմամբ այդ պետական սիմվոլները, որոնք արևմուտքում Եվրոպայում գնահատվում են, չէ, մեր մոտ չեն գնահատվում։ Տեսեք, մենք ունեցել ենք 3 նախագահ հանրապետության, բայց 3-ի մասին այսօր բացասաբար են մոտենում շորտը, դա է վատ։ Իսկ Միացյալ Նահանգների 44 նախագահների վերաբերյալ, անկախ նրանից ով ինչպիսին է, այնտեղ բոլորը Ռուզվելտներ չեն, հարգանքով են խոսում նախագահների, այդ արժեքը, սիմվոլիկան մեր մոտ չէ։ Այսինքն պետք է ժամանակ, պետք է դաստիարակություն։ Այո, այո, եւ մանկապարտեզից։ Ես մշտապես ասել եմ, այո, մանկապարտեզից պետք է դաստիարակություն սերմանել pedagogical սիմվոլների նկատմամբ, եւ կարեւոր է pedagogical արժեքը, սահմանադրությունը, անկախությունը, ժողովրդավարությունը։ Ցավոք, ցավոք այնպես է, որ այս շուկայական հարաբերությունները մեզ մոտ ամեն ինչ խառնաշփոթի վերածեցին։ Այդ փոքր մի դրվագ եմ ուզում ցեր խոսքից դուրս գալով, որ նշեցիք, որ մենք փոքրաթիվ ազգ ենք, բայց ոչ փոքր։ Այ շատ լավ բան են նախաձեռնել այդ տետրերը, որ հրատարակում են, հա, գրված է փոքր ազգերի մեծ զավակները։ Կարտում է, ասենք, 5 տարեկանից սկսած մարդը եւ իր մեջ անընդհատ խտանում է այն հոգեբանությունը, որ ինքը փոքր ազգի զավակ է։ Կամաց-կամաց տարիքի հետ այդ փոքրի ընկալումը արդեն ձևավորվում է եւ գուցե ինչ որտեղ նաեւ այսպես խեղճի տկարի հոգեբանությունը ձևավորում, որ մենք, ինչ եմ ուզում ասել, այսինքն մենք աչքաթող ենք անում ցանկացած օղակ, հասնում ենք ամենավերևը եւ պահանջում, թե ինչու այսպես չէ։ Ցավոք, իրոք այդպես է։ Ուրեմն ինչպես պիտի վարվեր։ Մենք պետք է սկսենք նախակրթարաններից։ Այսօր ինչպիսին է նախակրթարանների վիճակը։ Այսօր մենք պետք է հենց նախակրթարանում երեխային սովորեցնենք, երեխային սովորեցնենք պետական մտածելակերպ, պետության արժեք։ Մյուս կողմից շատ մեծ անելիքներ ունեն այսօր մտավորականները։
Այսինքն երեխային հայ մարդուն ես մշտապես կրկնում եմ, պետք է մտավորական որպես այդպեսին, սերուցք որպես այդպեսին։ Այո, կա, ցավոք դուրս է մղված շատ հարցերում, բայց մտավորական կա։ Չի կարելի ասել, թե հայ մտավորականը իսպար կորցել իր կերպարը, ոչ, կա մտավորական, ուղղակի պետք են պայմաններ, նույն pedagogical արկայության դեպքում, նույն pedagogical աջակցության շնորհիվ, որպեսզի մտավորականները կարողանան իրականացնել իրենց առաքելությունները։ Ինչ վերաբերում է մտավորականների խնդրին եւ այլն, այսօր մտավորական տերմինը կարծես թե աղավաղվել է։ Մտավոր պետք է հասկանալ մարդ, որ ուղղակի մտավոր աշխատանք է կատարում, շատ են այդպես են կատարում, բայց ոչ, մտավորականը նաև այն անձ ունի, որը պետք է լինի հասարակական, քաղաքական կյանքի իզակետում և կարողանա իրոք սերուց կտուք, ճիշտ նշեցիք, և կարողանա ճիշտ կմնորոշել։ Տեսեք, ես զուգահեռներ եմ անում, երիտ թուրքերը ցեղասպանության ժամանակ առաջին հերթին վերածեցին մտավորականները։ Դուք այո, այ պայմանները նշեցիք, ես ուզում էի հենց այդ ժամանակաշրջանը շեշտադրել, 20-րդ տարածքից բելի պայմաններ չկային, գուցե հարագույն պայմաններ էին, հա, բայց կար մտավորականություն, որովհետև հասարակության մեջ կար դրա պահանջը, այսօր չկա հասարակության մեջ ցավոք այդ պահանջը, այսօր փոխվել են արժեքները, պետք է ստեղծել արժեքային համակարգիչ, այսօր ում են ցանկանում նվանդել մեր երեխաները, մենք հարցախոս անցկացնենք երեխաների շրջանում, քաղաքական սերիալների աչք կամ այն հերոսի, բայց մեղավոր որ այն նրանց են ցանկանում նմանվել, հասարակություն ամբողջությամբ իր կարծիքներով, յուրաքանչյուր հասարակություն ես կրկնեմ, իր մեջ պետք է փնտրի այդ ամենը, ոչ մի հասարակություն, լինի ամերիկյան, լինի եվրոպական, լինի արևմտյան, մեր հասարակությունից լավը չպետք է լինի, բայց այդ հասարակությունը կարողանում է իր մեջ գտնել այդ թերացումները, պաստողումները, հեռացնել, մենք չենք կարողանում, դա է ցավալին։ Այսինքն դեռևս այսպես մտքով բանականությամբ տկար ենք, ոչ, մենք հիվանդ ենք, մեր հասարակությունը հիվանդ է, ես դա էլ եմ պարբերաբար նշում, ծանր հիվանդ է, բայց ոչ անփոշելի, եւ համոզված եմ, որ մենք լավագույն ժամանակաշրջան կարողջանում մեր հասարակությունը եւ գրավիր աշանի տեղը քայլի քաղաքակիրթ ազգերի առաջին շարքում։ Ես ձեզ մեր սերունդը կտեսնի այդ ժամանակաշրջանը։ Ես լավատես եմ և հուսով եմ, որ կկա ժամանակաշրջան, ուղղակի ժամանակաշրջանը մար, պետք են պատմական պայմաններ, ոչ ոք չգիտի, թե ինչ կլինի 5-10 կամ 20 տարի հետո, ինչ կանխատեսումներ կարելի իրականացնել, թե քաղաքական, թե պատմական ոլորտում, որոնք հետո արդեն կարող են լավ, ինչ կանխատեսումներ որպես պատմաբան կարող եք իրականացնել կամ ինչ կարող եք կանխատեսել այ կապված այս վերջին զարգացումների, խոսքը վերաբերում է հայ-թուրքական հարաբերություններին, որը այսօր յուրաքանչյուր հայ մարդու կարելի ասել սեղանի հարցը։ Իհարկե, եւ իրոք ոչ միայն յուրաքանչյուր մարդու, մեր նաեւ պետական իշխանության թե մեկ խնդիր։ Այսինքն, այսօր արդակին քաղաքականության ամենանուրբ զգայուն ոլորտը դարձել հայ-թուրքական հարաբերությունները։ Մենք երկու խնդիրների առջև ենք կանգնել։ Կամ ընդհանրապես բոյկոտում ենք հայ-թուրքական հարաբերությունները, մենք ենք սկսում նախապայմաններ թելադրել, կամ գնում ենք այդ գործընթացին, որը իրականացում է առանց նախապայմանների։ Ներեցեք, պարոն Կասպարյան, մենք ենք սկսում, այդ ձեր խոսքի տրամաբանական շեշտը թույլ է տալիս ենթադրել, որ այն կողմից կան նախապայմաններ։ Հիմա խնդիրը ո՞րն է, սահմանի բացում են ասում, մենք սահման չենք փակել, նրանք են փակել։ Սա էլ հարցը, երբ հարցը գնում է երկու կողմանի սահմաններ, մենք սահման չենք փակել, նրանք են փակել, դա մյուս խնդիր է։ Երկրորդ կարևոր հանգամանքը, նոր նշեցի, Արևանն հետ կապված հարաբերությունը, վերջիվերջո իրոք մենք պետք է վարենք արտաքին քաղաքականություն, դիվանագիտական գործընթաց, իսկ արտաքին քաղաքականության կամ դիվանագիտության ոլորտը մի այնպիսի բնագավառ է, որը հնարավորությունների արվեստն է, այստեղ է որ պետք է եւ խուսանալ եւ մանևրել եւ գերտերությունների հակասությունները օգտագործել։ Ցավոք մեր ամբողջ կենսագրության ընթացքում մենք երբեք դիվանագիտությամբ չենք փայլել։ Եվ այդպես չէ։ Եվ գիտեք դա ինչից է գալիս։ Պեդագոգական պակասից։ Մեր բոլոր ճարիքները իրոք արգելի նայերա գալիս են պեդագոգական պակասից։ Դիվանագիտությունը չի փրկելու։ Ոչ, գուցե տարեսնա չփրկի, բայց հարցը նրանից է։ Երբ է ձևավորվում դիվանագիտական դպրոցը, շկոլան, pedagogical արկայության պայմաններում, եթե մենք ունենանք պերմանենտ pedagogical չկործնենք բարբերաբար, ես լիահույս եմ, որ մենք կունենանք իրոք շատ լավ դիվանագիտական դպրոց, այսօր մենք քննադում ենք թուրքական դիվանագիտական դպրոցը, իրոք պետք է ասենք արշանի դիվանագիտական դպրոց են անցել, այդ դիվանագիտական դպրոցի արկայությունը pedagogical
կայացման թե մեկ խնդիրներից մեկն է։ Հետո մենք չափը ասենք արդեն, իսկ մենք իրոք չափը ասենք, ապա այսօր մենք մեզ պետք է փորձարկենք դիվանագիտության ոլորտում, կատարենք ինքնուրույն քայլեր արտաքին ոլորտում, համարձակորեն հաշվի առնելով իհարկե միջազգային իրադարձությունը, որովհետև ոչ մի երկիր, ամենազարգացած երկիրը, չի կարող իրականացնել դիվանագիտական գործընթաց առանց միջազգային իրադարձությունը հիմնարար կերպով ուսումնասիրելու։ Սա է այսօրվա մեր խնդիրը։ Լա, գուցե այդ դիվանագիտության հետ կապենք այն հանգամանքը, որ թուրքական պետության տարբեր օղակներ, մեջլիսը, նախագահ կամ վարչապետը տարբեր կերպ են հայտարարում այդ արձանագրության մասին, սա դիվանագիտության։ Իհարկե, Թուրքիայի դիվանագիտության մեխը ինչու՞ն է կայանում, ստորագրել չկատարել, խոստանել խուսանավել, օրինակներ բերեմ։ Սովորաբար պայմանագիրը բերնի կոնֆրանսը, Սևրո պայմանագիրը չի ստորագրել այդ նույն Թուրքիան, բայց ոչ մի բանը չի կատարել։ Եթե սա համարվում է դիվանագիտություն, այդ դեպքում ընդդիմությունը իշխանության է, ի դեմս երկրի նախագահի եւ արտգործնախարարի, մեղադրում է, որ այլ կերպ է ներկայացվում հարցը հասարակությանը, բայց դիվանագիտական հարաբերությունները այլ ֆոնի վրա են զարգանում։ Ինչու Թուրքիայի պարագայում սա դիվանագիտություն պիտի համարել, իսկ մեր պարագայում երկրի դավաճանություն։ Ցավոք, դիվանագիտության մեջ հաղթում է ոչ թե արտարը, հաղթում է ուժը։ Այս տեսանկյունից ենք մենք ուսումնասիրում, ուժի տեսանկյունից։ Թուրքական դիվանագիտության սովորական մոտեցումներից մեկը այո, այդ խուսանարման քաղաքականությունն է։ Եթե հիշում եք, արձանագրություն կնկելու հաջորդ օրը Դավուտողլին հայտարարեց, որ ոչ մի փոփոխություն չի լինելու առանց Ադրբեջանի կամ Ղարաբաղի հարցի լուծման, բայց մենք գիտենք, որ արձանագրության մեջ չի շոշափում այդ խնդիրը, այստեղ գնում է, որ չեն ուզում կորցնել իրենց կրծեր եղբոր ազերիներին, պահում են ազերիներին տեսատաշտում, այսինքն միանգամից երկու կորձոններ փորձում են իրականացնել մեր դեմ։ Կամ մյուս խնդիրը թուրքական դիվանագիտության, ես համոզված եմ, իմ կարծիքն է սա, որ հայ-վրացական այս արճագատման հետ նախորդում կաննած է Թուրքիան։ Պաստորեն մենք հայտնվում ենք հայ-թուրքական, հայ-վրացական և հայ-ադրբեջանական հակասությունների ոլորտում, երաճագատ բլոկի մեջ ենք հայտնվել, իշքան է պարտանում մեր իրավիճակը, սա է այսօրվա խնդիրը, և այստեղ բոլոր մեթոդները կիրառել են, ով փնտրում է նա գտնում է, անելանելի իրավիճակներ չկան, բայց պետք է գտնել այնպիսի մի իրավիճակ, որը համապատասխան իրոք ազգային շահերին, որովհետև մեր իշխանությունները պարտավոր են ազգային շահերը ներգրավել բոլոր ոլորտներում, և կարևոր են մեկ հանգամանք, որ վերջի վերջո դրանով է կարևորվում ցանկացած իշխանության գոյության գրավականը։ Լավ, մեր իշխանությունները հայտարարում են, որ ընդհանրապես նախապայմանի մասին խոսք լինել չի կարող։ Ու թուրքական կողմը, քիչ առաջ դուք էլ նշեցիք, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը նշում է որպես նախապայման։ Լավ, երկու կողմերը կան։ Երրորդ կողմը, Ադրբեջանը դրսևորում է շատ զարմանալի հանգստություն, ինչը թույլ է տալիս մտածել, որ գուցե Թուրքիայի հայտարարությունն է ավելի ճշմարտ ամոթ։ Ինչպես գտնում եմ, որ մենք պարտավոր ենք մեր իշխանության հայտարարությունը ընդունել ճշմարտ դնման, եւ ոչ թե, տեսեք, կար մի ժամանակաշրջան հարցեր, ընդունենք, բայց նաեւ ճանապարհային քարտեզի ժամանակակից, մենք չպետք է թուրքական մամուլից կամ, չգիտեմ, ադրբեջանական հերոստատեսությունից իմանանք ինչը տեղ ունեցել, մենք պարտավոր ենք մեր աղբյուրներից տեղեկատվ կան ինֆորմացիոն աղբյուրներից իմանալ, այսինքն ոչ մի բան չպետք է քաղնի իրականացվի։ Մինչև այժմ այ ձեր փորձը ինչ է ցույց տալիս, արժանահավատ են մեր աղբյուրները։ Ինչ թվում է, այո, որովհետև երեկ էլ հայտարարեց մեր նախական, որ ինքը 21 տարի պայքարել է Արցախյան պատերազմում եւ երբեք ոչ մի զիջման չի կանա Արցախյան հարցում։ Մենք պարտավոր ենք հավատալ եւ վստահել մեր նախագահին, անկախ նրանից, նորից եմ կրկնում, թե ով է այսօր կանգնած իշխանության ղեկին, դա Հայաստանի Հանրապետության նախագահն է, որը իրավասու է սահմանադրությամբ իրականացնելու արտաքին քաղաքականությունը։ Մենք հարգում ենք մեր սահմանադրությունը եւ պարտավոր ենք հետամուտ լինել, ոչ թե շարժվել Դավուտողլու կամ Մինսի հայտարարություններով։ Այս տեսանկյունից մենք պետք է կնահատենք խնդիրը։ Լավ, պարոն Գասպարյան, որպես պատմաբան, արձանագրությունը այսպես տարբեր ելույթների, տարբեր խմորումների առիթ տվեց, որպես պատմաբան խուչ ու խուտեր կան այդ արձանագրության մեջ, որ հասարակ մարդուն տեսանելի չեն։ Կան խոցելի կողմեր,
Ես չեմ ասում այդ արձանագրությունը իդեալական է, խոցելի կողմեր կան։ Հասարակության մի զգալի մասին, ասեմ, նաև մասնագետներին հուզում եմ մի հարց։ Միշտ կառավարական հանձնաժողովներ ասում, լուծում են պատմական խնդիրներ եւ շատ է տանում են, որ պատմական խնդիրը վերաբերում է ցեղասպանության։ Իրոք այսօր ամենաթիմ խնդիրը ցեղասպանությունը հայտարարն է, չէ՞։ Բայց մի այս խնդիրն է կան։ Ժամանակին Թուրքիան, դեռևս 80-ական թվականներին Թուրքու դոզալի կառավարման շրջանում, երբ Թուրքիան միանգամից վերել կապրեց, այսպեսի քիչ էր առաջ քաշը։ Ցեղասպանության հարցը տանենք պատմության խորքերը եւ իշքան հնարավոր հեռացնենք քաղաքական իրավական շրջանակներից։ Գիտության մեջ ցեղասպանությունը անառարգելի ճշմարտություն է։ Ես գտնում եմ, որ գիտնականները, պատմաբանները այլևս անելիք չունեն այս ոլորտում։ Եվ եթե այսօր Թուրքիան հրավիրում է մեզ կլոր սեղան, կլոսեղանում նստելու, որ պարզենք ցեղասպանություն եղել է, թե ոչ, դա աբսուրդ է, անհետետ է այդ մոտեցումը։ Եթե մենք հանկարծ փորձենք նստել թուրքերի հետ կլոր սեղանի մոտ, խոսքը վերաբերում է պատմաբանին, նշանակում է մենք կասկածի տակ ենք առնում, եղել է, թե ոչ, այդ տխուր փորձը մենք ունենք։ Ասեմ ձեզ, 2001 թվականին ԱՄՆ-ի պետ դեպարտամենտի նախաձեռնությամբ ստեղծվեց այսպես կոչված հայ-թուրքական հաշտեսման հանձնաժողով։ Եվ այդ հանձնաժողովը աշխատեց ավելի քան 3 տարի։ Եվ ասեմ, ոչ մի օգուտ չբերեց ցեղասպանության ճանաչման կոնսենտացին։ Ավելին, այդ ընթացքում որոշ երկներ, Գերմանիան, Ավստրիան, Կանադան, իրենց օրակարգերում առաջ են քաշել ցեղասպանության խնդիրը։ Եվ զգացին, որ մենք նստում ենք Թուրքիա հետ քննարկելու, եղել թե չեղը, միանգամից հանեցին իրենց ծրագրի ցեղասպանության խնդիրը։ Ուրեմն ես տեսանկյունից բացառվում է, որ որևիցե ցեղասպանության կամ հայտատի խնդիր իրականացվի։ Ինչ վերաբերում է իմ կարծիքին, ես այդպես ասում, ի՞նչ կառավարական հանձնաժողովն այսօր ցեղասպանությունը պետք է մնալ քաղաքական իրավական դաշտում։ Ուրեմն պետք է փնտրեն մեթոդներ քաղաքական իրավական ոլորտում։ Ուզեն թե չուզեն, ցեղասպանությունը շարունակում է իր հաղթարշավը։ Երկու տասնակից ավելի երկրներ ճանաչել են դատապարտելուն, չնայած ասեմ շատերին տունասպանաձևերին չի կոացնում։ Ես կարող եմ ասել նաև ինչու, բայց այնուամենայնիվ այդ գործընթացը սկսվել է եւ գալու է մի ժամանակաշրջան, երբ նույն Թուրքիան կանգնելու է փաստի առջեւ եւ ստիպված է լինելու ընդունելու ճանաչելու իր մեծ ոճիրը, որովհետեւ դա գուցե ավելի ծերընդու կլինի իրեն նման ժամանակահատվածում։ Բայց մինչ այդ, ոնց որ ասում են, Թուրքիան դեռ շատ անելիքներ ունի, ես բազմիցս նշել եմ եւ հիմա էլ եմ ասում, իմ կարծիքով Թուրքիան շարունակում է մնալ արևելյան տիպի վարիրակ պետություն եւ հեռու է իր երազած քաղաքակիրթ երկիրը կոչվելուց։ Թուրքիան համարում է ցեղասպան պետություն, թուրք հասարակությունը ցեղասպան հասարակություն։ Դերևս կարծեմ Ռաֆին էր ասում քաղաքակրթված վայրենի, որը ավելի վտանգավոր է։ Պարոն Կասպարյան, լավ, այս հանձնաժողովի խնդիրը համարենք խոցելի կողմերից մեկը։ Կան այլ, ինչու եմ ուզում այսպես մանրամասնել, որ վերջին հաշվով սովորական քաղաքացու համար պարզ լինի, թե ինչի շուրջ են կրկերի այս փոփոխումը։ Մյուս խնդիրը գնում է սահմանների շուրջ։ Իրոք ուզում նալիս մի խնդիր, որովհետև եթե գնում են հարաբերությունը, նաև սահմանների ճշմարան արծը եւ քաղաքական շրջանառության մեջ առաջ քաշվում կարսի պայմանագիրը։ Ես մի քանի առիթով ասել եմ իմ մոտեցումները կարսի պայմանագրի մասին, հիմա էլ եմ ասում։ Կարսի պայմանագիրը ստորագրվել է 21 թվականի հոկտեմբերին, եւ Խորհրդային Հայաստանի պատվիրակությանը ստիպել են հրաժարվելու իր պատմական տարածքներից։ Այսօր ինչու Վրաստանը կարող է հայտարարել, որ նախքին խորհրդային կնքած բոլոր պայմանագրերը չեղյալ եմ հայտարարում, Հայաստանը չի կարող։ Կամ եթե նույն հարևան Թուրքիերը այսօր մեզ փորձեն պատադել պարսի պայմանագիրը, մենք եկ ասենք, ինչ են կարսը վերցնում չափանիշ, արեք Սևրի պայմանագիրը վերցնենք սահմանահայկական պիլատով, չէ՞ որ Թուրքիան էլ է ստորագրել դրատակ։ Ինչ կարևոր է, որ Թուրքիան է ստորագրել Օսմանյանի հանրապետական եւալը, նույն աջոցով մենք եկ ասենք Խորհրդային Հայաստան երրորդ հանրապետություն։ Այնպես որ սահմանների հարցը մյուս խնդիրն է, որին ցտվում է այստեղ պետք է լուծվի դիվանագիտական մոտեցումներով։ Թե ինչ մոտեցումով, դա արդեն թողնենք մասնակիցներին, բայց այնպեսի մոտեցում պետք է լինի, որը չվնասի մեզ, իրոք հարցերի տեղի չտան հիմնակերպով, եւ կարեւոր ենք, ոչ չի գնում այն հարցը, որ մենք ընդունում ենք այս սահմանը վերջ, Թուրքերից երբևէ չէ, ոչ մի ժամանակաշրջան պահանջում ենք, ով է ասում, ոչ ոք չի կարող երաշխավորել, ինչ կլինի 10-20 կամ 100 տարի դեմ մեր սերուտները, գուցե նրանք կլինեն պահանջատերեր։ Ես որ նշեցի քիչ առաջ չի գոհացնում իսկ բանաձևերի ճանաչում, բայց տեսանկյունն եմ ուզում հիմնավորել։ Ես ուսումնասիրել եմ այդ երկրներն ընդունված բանաձևերը եւ ասեմ, բոլորի մատանորոշ է ձևակերպումը, կատարվել է ցեղասպանություն Օսմանյան կայսրությունում,
դադարել է ողբերգություն եւ այլն եւ այլն։ Վաղը միուսով սա փաստաթուղթ է, թուրքերը կարող են ասել, հարգելի հայեր, ոսմանյան կայսրությունը ձեր հայրենիքը չէր։ Եղել են յուտական վնասը 10 միլիարդ ֆրանկ եւ այլն, խնդրեմ վերցրեք, հրեաների տարբերակով գնացեք, բայց ոչ։ Հրեաները կոտրվել են Գերմանիայում, Գերմանիան հրեաների հայրենիքը չէր։ Մենք կոտրվել ենք ցավոք սրտի մեր Հայաստանում, Արևմտյան Հայաստանում եւ հայրենասուրք ենք եղել։ Եթե հրեաները դեն քանդում, հրեաները հայրենիք ձեր բերեցի, մենք կործեցիք։ Բացառությամբ ռուսական պետդումայի ընդունած բանաձևից 95 թվականի, որտեղ նշվում է Արևմտյան Հայաստան եւ պատմական հայրենիք տերմինները, մյուսների մոտ չկա այդ ամենը։ Եվ Ֆրանսիան էլ միակ երկիրն է, գիտեք, որ օրենքով է ընդունել այդ ցեղասպանությունը։ Հիմա վաղը մյուսով, դա մեզ համար, եթե ոչ մեզ, մեր սերուն համար փաստաթուղթ է։ Մենք պետք է մտածենք նաեւ այս ուղղությամբ, որ բանաձևերում նշվի պատմական հայրենիք Արևմտյան Հայաստան, որովհետեւ մենք դեռ շարունակելու ենք անկախ այդ բանակցություններից, ուզում է սահմանը պահպանի, ուզում է չպահպանի, մենք շարունակելու ենք այդ դատողությամբ տարբող մեր պայքարը։ Լավ։ Անդրադառնանք սահմանի բացվել կամ չբացվելու, ինձ այսպես շատ անտարբեր ասացի, կուզում է բացվի, չբացվի, բայց հասարակության մի զգալի ստվար, հա, շրջան մտածում է, որ հայ-թուրքական սահմանի բացումը բարեկեցություն կբերի մեր հասարակությանը։ Ես կարծում եմ, տնտեսական առումով։ Ես կարծում եմ, նույն տնտեսական առումով որոշակի աշխուժացում կբերի, բայց տնտեսական հրաշք դեր չունի։ Ես չեմ կարծում, որ սահմանի բացումը միանգամից մեր կենսամագարտակը հրաշալի կերպով կբարձրանա։ Ես նույնիսկ ասել եմ, իֆի մայլ եմ կնկում, բայց սահմանը ավելի շատ ձեռնտու է բացել նաև թուրքերին։ Թուրքերը փաստորեն այժմ շուկա են նվաճում։ Մենք շատ լավ գիտենք պատմության մեջ, ինչպես են նվաճվել շուկաները։ Եվ հիմա ինչ որտեղ թուրքերը պետք է խնդրեմ մեզ, որպեսզի գնանք այդ սահմանը բացելու։ Մյուս թերի կողմն է այստեղ սահմանի պաշտպան ասում, անկախ տնտեսագիտական կանխատեսումներին, վերջիվերջո դարվածում է նաև տեղական արտադրողին։ Այժմ անորակ ապրանքներ են մտնում Հայաստան։ Ցավոք մեր ժողովուրդը կնողունակ չէ, սոցիալական վիճակը վատ է, մենք գնում ենք այժմ անորակ ապրանքները։ Ստացվում է, որ մենք բնականաբար հարվածում ենք տեղական արտադրողին, նպաստում ենք թուրքերին։ Չնայած տնտեսագիտական կանխատեսումներով ես դա եմ ընդունում, առաջ է գալիս մրցակցություն։ Հիմա արդեն մեր արտադրողները մրցակցում են թուրքական արտադրողի հետ։ Այստեղ արդեն այ պետք է պետական միջամտությունը, տնտեսական քաղաքականությունը, որը կարողանա հավասարակշռել, բալանսավորել ստեղծված իրավիճակը։ Նոր այդ տեսանկյունից սահմանը կարող է մեզ համար զգալի ոչիական, զգալի առաջ ընդաց ապահովել տնտեսական ֆունկցիա։ Լավ, այս ամենով հանդերձ փաստորեն այսպես միջազգային դիվանագիտական այդյաններում քննարկվող հարց է դարձել հայ-թուրքական հարաբերությունները, բոլորին հետաքրքրում է։ Եվ ինչ է տալիս դա Հայաստանին, ինչ է տալիս դա պաշտոնական Անկարային։ Առաջնապես ոչինչ։ Ասեմ, որ մեր կողմից ներգրավվում է դա Թուրքիայի կողմից։ Ասեմ, որ Հայաստանի հիմնական թերություններից մեկն է, որ ինչպես Նանսենը ժամանակին ասում, Հայաստանը շատ ուրախ կն է, որ Եվրոպան երբևիցե չի մանալ Հայաստանի տեղը, չարդասաներ հայ անունը։ Նույն անգլական դիվանագետները, Լորդ Ջորջ Եվանը ժամանակին ասել են, հայկական հարցը զոհաբերվեց անգլական դիվանագիտության զոհասեղանին։ Այդ տեսանկյունից վերցնում ենք։ Բայց հիմա եւ Հայաստանը եւ Թուրքիայի տեսանկյունից երկու երկրներն են։ Գերտերությունների համար ներգրավում են որոշակի ռազմավարական հետաքրքրություն։ Այստեղ փախվում են այո գերտերությունների շահերը։ Թուրքիայի տեսանկյունից վերցնում եմ, այստեղ իրոք ես այն կարծիքին եմ, որ Թուրքիայի վրա եղել արդակին ճնշումը հենց Միացյալ Նահանգների կողմից։ Թուրքիան Միացյալ Նահանգների տաշնակիցն է, մենք լավ գիտենք, ՆԱՏՕ-ի անդամ է, եւ Միացյալ Նահանգները այդտեղ եւ ցեկտում է Եվրամիություն։ Այո, եւ ցեկտում է Եվրամիություն, որը ձեռնտու չէ Ֆրանսիային։ Դեռ համար է տարբերակով Ֆրանսիան օրենքի ուժով ճանաչեց ցեղասպանությունը։ Թե չէ 15 թվականին նույն Ֆրանսիան ասում էր, մենք Թուրքիայում տնտեսական բիզնես դրումներ ենք կատարել, ոնց կարող ենք անկործանել հայկական կոլոնիաների հարցը։ Թողնենք այդ խնդիրը, դա մեզ ծերուն, դա հենց դա նշանակում է գերտերությունների ոլորտում։ Հիմա նույն հայկական հարցը մեր տեսանկյունից վերցնում եմ, Միացյալ Նահանգները օգտագործում է որպես զսպաշաբիկ, զսպաշաբիկ թուրքերին զսպելու, նրանից հարգեղած դեպքում տնտեսական քաղաքական զիջումներ կորցնելու։ Այսինքն հայկական հարցը այսօր Միացյալ Նահանգների երկին լավ խաղակարտ է, ինքը չի հրաժարվի այդ խաղակարտից, քանի դեռ այդ խաղակարտը գործում է։ Երբ զգա, որ այդ խաղակարտը սպառել է իրեն, նույն Ֆրանսիայի տարբերակով միքտել կարող եք չկասկածել, կմցնի հայկական հարցը կոնկրետ, կաստադի եւ այլն եւ այլն։ Դա ուժ է տեսանկյունով։ Մյուս կողմից այս տարածաշրջանում բախվում են Միացյալ Նահանգները, Ռուսաստանի շահերը։
Չմոռանանք Ռուսաստանի հետաքրքրությունը նաև մեր արցում։ Վերջիվերջո հարավային Կովկասում մենք Ռուսաստանի միակ հենակետն ենք համարվում։ Ադրբեջանը համար ենք թեքվել, Թուրքիա կրսեղ բան է, Վրաստանը դստում ենք գնում արևմուտք ՆԱՏՕ-ի բալեն, եւ մենք ենք մնում նրա հուսալի տաշնագիծը։ Այստեղ արդեն իրոք ռուս-ամերիկյան կերտերությունը հագասությունները լրջորեն փախվում են։ Այս տեսանկյունից մենք պետք է շատ զգուշ, զգուշավոր եւ կարելի ասել մտածված քաղաքականություն իրականացնենք։ Այսինքն անկախ երկրի արժանապատվությամբ ընտրենք մեր բարեկամներին ու մեր քաղաքականությունը, ոչ թե թույլ տանք։ Ոչ մեկին չպետք է կուլ քնանք։ Այո։ Եթե մենք գնացինք որևիցե երկրին, կուլ դա նշանակում է մենք ցերկ ենք քաշի մեր անկախությունից։ Բոլորը կարող ենք բարի տարածական, դիվանագիտական, քաղաքական հարաբերություններ հաստատել, բայց ելակետը մնալու է մեր ազգային կենսական շահերը։ Սա է մանրը։ Մենք հեռախոսազանգ ունենք, լսենք հեռուստատի տողին ու շարունակենք։ Ալո, համեցեք, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո, բարև։ Մի քիչ բարձր խոսեք։ Լսում ենք։ Ալո։ Բարև ձեզ։ Ինչ եք կարծում հարգելի պատմաբան, հայ-ռուսական հարաբերությունների ակտիվացումը։ Լավ, կապը երևի չի ստացվում, մենք շարունակենք մեր զրույցը, եւ այսպես հայ-թուրքական հարաբերությունները եւ ունենք այսօրվա իրավիճակը, ընդդիմադիր ուժեր, որոնք գտնում են, որ պետք չի արձանագրությունը այս տեսքով վավերացնել, իշխանություն, որը պնդում է, որ այս վավերացումը միայն թերական ու լավ բան է բերելու մեր երկրին, եւ ինչպես պիտի կողմնորոշվի հասարակությունը, չէ՞ որ հասարակական քննարկման է տրվել նաև հարցը։ Հասարակությունը պարտավոր է իր մոտեցումը ցուցաբերել, իշխանությունը պարտավոր է հաշվի առնել հասարակության մոտեցումը։ Վերջիվերջո, ես նորից եմ գրկում, իշխանություններն են սահմանադրությամբ լիազորված իրականացնելու այդ ոլորտ արտաքին քաղաքացիական, բայց հասարակությունը անտարբեր չպետք է։ Եվ հիմա այս առավելություն եմ համարում, որ տրվել է այդ հարցը հանրային քննարկման, մենք ամենևին չպետք է շտապենք։ Գիտեք, դասակ շատերն ասում են, «Վայ, շտապենք, ապատենք, պատերազմ»։ Ոչ, թող։ Պատմության մեջ 100-ամյա պատերազմ էլ եղել։ Մինչև մենք հիմնավոր կերպով չուսումնասիրենք, մինչև չամոզվենք, եթե ընդունենք թեկուս փոխսիճումների տարբերակ, փոխսիճումների, ոչ թե սիճումների, մենք պետք է համոզված լինենք, ինչ ենք տալիս, ինչ ենք շահում, որպեսզի դա մեր ազգային անվտանգությունը չխատարի։ Այս տեսանկյունից քաղաքական ուժերի մոտեցումը այսօրվա մեր երկրի երկրի իրավիճակի նկատի ունենալով, խոսքս ներքին խմորումների մասին է, հասարակության այսպես լարվածության մասին է, ժամանակն էր, որ մենք այս մեծ քաղաքականությունը շալակենք։ Դժվար է ասել ժամանակն էր, թե ոչ, որովհետև գործընթացը դիմնավորի ժամանակն էր, թե ոչ։ Կարող է ժամանակը չէր, կամ ժամանակից առաջ ենք անցել, բայց եթե սկսված է գործընթացը, ուրեմն դրա համար եղել են որոշակի պայմաններ։ Իսկ ինչ վերաբերում է հասարակության լարվածությանը, դա օրինաչափ երևույթ է, ես դա բնական եմ համարում։ Խնդիրներ են առաջ գալիս, մենք լավ գիտենք հայտնի։ Սկսած ներքին լարվածությանն է վերաբերում։ Ներքիններ հիմա տեսեք ինչ է ստացվում։ Հիմա եթե մենք ներքին լարվածությունն էլ ավելի խորացնենք եւ այլն, դրանից կարելի օգտվել արտաքին ճշնամին։ Չպետք է ասելիկս հենց այն։ Այո, ես նորից ցուցարներ եմ բերում, առաջի հանրապետությունը կործանվեց նաեւ ներքին լարվածության։ Հայ բոլշևիկների ձեռքով կործանվեց առաջի հանրապետությունը։ Հիմա եթե մենք մտնենք իրոք ճակատագրական փուլ, ուլուծում ենք ազգային կենսական շահը, իհարկե խնդրեմ թող օպոզիցիան ու իշխանությունն այս մոտեցումները ներգրավեն, բայց միաժամանակ պետք է նաեւ բարենպաստ դաշտաբովել, որպեսզի մեր իշխանությունները իրենց թիգունքին ունենալով նաեւ ժողովրդի վստահությունը կարող հանան իրականացնել այդ մեծ քաղաքականությունը, շատ կարևոր է։ Լսենք հեռուստատի տողին։ Ալո, համեցեք, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Հնչեցրեք հարցը, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, պարոն Կասպարյան, իմ հարցը հետևյալում է կայանում։ Հանգանակ է ուշադրության հրավիրել վերջերս Էրդողանի առաջ հայտարարությանը, որով նա ասաց, որ հայ-թուրքական սահմանը բացի քան դեռ Ղարաբաղյան հարցը լուծված չէ, դուք չեք կարծում, որ սրանով նա վտանգի ցին հայ-թուրքական բանալիցն է եւ հետագա սահմանի բացումը։ Այսքան։
Ես պիտի խոստովանեմ, որ համարյա ոչինչ չլսեցի, պարոն Կասպարյան, թե եթե լսեցի, համեցեք։ Հարցը տրվում է հետևյալ կերպ. Էրդողանի հայտարարության վերաբերյալ հայ-թուրքական սահմանը կբացվի, ինչքան գիտեմ Արգելի Ռուստատիլով այդպես ասաց, եւ իմ մոտեցումը այդ հայտարարության հանդեպ։ Նորից ասացի, իմ մոտեցումը շատ սովորական է, դա թուրքական քաղաքագիտությանը հարիշ մոտեցում է։ Երբ իրոք Պարճապետը Պոլովին այլ ուղղություն, նախարը եւ այլն։ Իհարկե կան նրանց մոտ պեդագոգական կորզելակերպը, բայց անկախ ժամանակահատվածում խուսանավելու, մանևրելու կամ հագամարտություններ ստեղծելու համար առաջ են քաշում այդ խնդիրը։ Չէ՞ որ Թուրքիան ասում է, մենք գիտենք խնդիրը ունի մեջլիսի հետ, գուցե չի հաստատում այդ խնդիրը մեջլիսում։ Սա հեշտական, ոչ որ ասում ենք քաղաքական խաղերից մեկն է, որ հատուկ է Թուրքերին։ Ինձ հուշում են, որ եւս մեկ հերը խոսազանգ ունենք։ Ալո, լսում ենք ձեզ։ Չէ, կապի հետ ինչ-որ խնդիրներ կան։ Պարոն Կասպարյան, այսպես կիզակետում պահելով հայ-թուրքական հարաբերությունները, չգիտեմ, մի բա գուցե այսպես տվերում մնացին Ղարաբաղյան հակամարտության խնդիրները, ընդհանրապես եմ ասում, բայց փաստորեն վերստինաս պարեզում են եւ խոսվում է այսօր Մադրիդյան համաձայնագրի նոր տարբերակի մասին, սա ի՞նչ է։ Ինչ թվում է, առաջում դրանք սոսկ լուրեր են, որովհետև քանի դեռ ընդանում է կիզակետում հետ թուրքական հարաբերությունները, Ղարաբաղյան հարցը այստեղ չի շոշափելու, որովհետև հստակ դրված է, մեր իշխանությունը նշում են, որ Ղարաբաղյան հարցը այստեղ չի շոշափելու։ Ինչ վերաբերում է Ղարաբաղյան հիմնահարցին, իրոք Արցախյան խնդիրը դեռ կշարունակում է մնալ, բայց մենք չմոռանանք, որ մենք հաղթել ենք Արցախյան պատերազմում 1994 թվականին եւ հիմա զինադատար են տամեն հայտարված պատերազմը ապարտված չէ, եւ մենք պետք է մշտապես մշտարտուն հետևենք, որպեսզի երբևիցե տեղի չունենա այն ամենը, ինչին ցկտում է եւ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Բարեբախտաբար կար կարծում, մենք ունենք տարածաշրջանի ամենամարդունակ բանակը, որը կարող է ցանկացած ոտնցկություն ազերների հետ մխել։ Սա կարևոր հանգամանք է։ Եթե նույն ազերիները համոզված լինեն, որ իրենք կարող են Ղարաբաղյան հարցում առավելություններ ունենալ, վաղուց կփորձեն հարձակվել Արցախի վրա։ Բայց Արցախը այլևս ինքնուրույն հանրապետություն է, եւ երբեք Արցախը նախկին կարգավիճակով իշքան է երազեն ազերիները չի հայտնվի Ադրբեջանի կազմում։ Պարոն Կասպարյան, Արցախյան հարցը հայ-թուրքական հարաբերություններում նախապայման որպես բացառում ենք։ Լավ, այդ դեպքում հայ-թուրքական հարաբերությունների ընթացքը այս կամ այն կերպ կարող է առաջադառնալ Արցախյան խնդրի լուծման վրա։ Արդակուստ ոչ ներկուս տայո։ Թուրքերը իհարկե երբեք չեն ցանկանա հրաժարվել իրենց կրտսեր եղբոր աջակցելուց։ Եվ բնականաբար անգամ դրանից հետո, եթե կարգավորվեն, եթե սահմաններ բացվի, եւ այլն, ինքը միգուցե, ոչ թե միգուցե հաստատ, եւ քաղաքական եւ դիվանագիտական մեթոդներով կփորձի սադար լինել թուրք ազերիներին։ Այստեղ էս առանձնապես առանձնատուկ բան չեմ նկատում, մեր խնդիրն է, մեր հերթին հետևել այդ գործընթացին եւ հակառակը կատարել Արցախի նկատմամբ։ Այսինքն մենք էլ մեր հերթին սատար լինենք Արցախահայությանը։ Լավ, եւ այսպես մեր 18-ամյա տարեդարձի այսպես երկրորդ օրն է այսօր, մենք խոսեցինք մեր հարևանների մասին, մեր հարևաններից երկուսի մասին, հայ-թուրքական հարաբերություններ եւ ինչ որ չափով նաեւ հայ-ադրբեջանական հարաբերություններ, եթերաժամներ մոտենում է ավարտին, ընդհանուր հայտարարի եթե բերենք այս երեք խնդիրները ունենք անառարկելի ձեռքբերում, խոսքս անկախությանն է վերաբերում, եւ 18 տարի արդեն փայփայել, մեծացրել, հասունացրել ենք այդ անկախությունը, ունենք խնդիր, Արցախյան հիմնախնդիր, եւ ունենք հարց, որը ինչպես դուք ասացիք, լուծել չլուծելը մեզանից է կախված, այ թուրքական հարաբերություններ։ Բանացեւենք այս երեք հարցերը։ Երեքն էլ իրոք լուրջ հիմնահարցեր են։ Բանաձևերու համատեքստում պետք է կարևորել մեկ հանգամանք, նպաստել, որպեսզի մեր պետականությունը լինի հզոր, լինի ամուր, լինի հաստատ իր գործունեության մեջ, իսկ հասարակությունը
մշտապես հետամուտ լինի այդ խնդիրների իրականացմանը։ Հարևանների հետ հարաբերություններում, ես դեմ չեմ հարևանների հետ հարաբերությունները կարգավորելու, պետք է նաև շատ զգուշավոր մոտեցում ցուցաբերել, ես կարող եմ նաև անդրադառնալ հայ-վրացական հարաբերություններին, որը նույնպես պակաս վտանգավոր չէ մեզ համար արդի շրջանում։ Պարզապես թաքնված։ Այո, արդի շրջանում, գիտեք ինչ ասեմ, նախընտրում եմ բացահայտ ճշնամ այդ կոզ ունենալ, քան մարդու, որը թիկունքից է արվածում։ Վերջի դեպքերը դրա վառ վկայությունն է։ Այստեղ արդեն այս բոլոր գործոնները պետք է միացնել մենք սկզբունքի վրա՝ պետական իշխանություն, հասարակություն, համատեղ կերպով լուծենք այն խնդիրները, որոնք ծառացել են մեր առջև, ազգովին լուծենք այդ ամենը։ Շնորհակալություն, պարոն Կասպարյան, շնորհակալություն նաև ձեզ, հարգարժան հեռուստատետողներ, նաև պիտի հայցեմ ձեր ներողամտությունը, որ ձեր բազմաթիվ զանգերին չկարողացանք պատասխանել, տեխնիկական խնդիրներ են, որ կփորձենք լուծել հաջորդ հաղորդաժամից արդեն։ Եվ այս ամենով հանդերձ ինչ եմ ուզում փաստել, մի կողմ թողնենք մեր տեսակի, մեր անձի, մեր նմանի խնդիրները, համախմբվենք, բռունցքվենք, ինչպես ապացուցել ենք պատմության քառուղիներում, որ երբ անհրաժեշտ է եղել, մենք կարողացել ենք միավորվել, և այս պահին այս ծառացած խնդիրները լուծենք արժանավայել այնպես, ինչպես վայել է անկախ պետության, քաղաքացուն և հասարակությանը։ Փակագիծներ եթերում, իսկ փակագծում բացվում են փակագծեր։